Սիրելի գյումրեցիներ, նախագահ ժամանակ Գյումրին այն քաղաքն էր, որտեղ ամենից շատն եմ եղել։ Դուք վկա եք, տարին մի քանի անգամ գալիս էի ստուգելու համար, թե շինարարության տեմպերը կարողանում ենք պահել, թե ոչ, էլ ինչ կարելի անել քաղաքը վերականգնելու համար։ Ինձ համար դա եղել է արժանապատվության հարց, թասիբի հարց, եւ ինքս ինձ համար ասում է հետեւյալը. չպետք է իմ ժամկետը մինչեւ լրանալը, չպետք է մի բան մնա չլուծված, չկառուցված, չվերականգնված։ Մինչ այստեղ գալը ինձ ասում են, որ դեռ ինչ որ տնակներ կան։ Գոնե այդ տնակների համար պարտավոր ենք հետ գալ։ Կարող եմ ասել մի բան, ձեզ հանգիստ չեմ թողնելու։ Գիշեր ցերեկ աշխատացնելու եմ։ Ոչ մի Հայաստանի Հանրապետության ղեկավար չի արել Գյումրի համար այնքան, ինչքան ես եմ արել, դա փաստ է, բայց նաև ոչ մեկը, ով էլ ընտրվի, չի անելու այնքան, ինչքան ես եմ անելու, եթե ընտրվեմ։